Հայաստանի քաղաքացիությունը կարող է դառնալ գրավիչ եւ պատվաբեր այն պահին, երբ այն դադարի լինել միայն իրավական կարգավիճակ եւ դառնա որակի, անվտանգ կյանքի եւ հավասար հնարավորությունների խորհրդանիշ։ Այսօր մոտ 4000 մարդ տարեկան հրաժարվում է Հայաստանի քաղաքացիությունից, բայց աշխարհի օրինակները ցույց են տալիս, որ իրավիճակը կարելի է կտրուկ փոխել։ Լիտվան, Էստոնիան, Իռլանդիան կարողացան վերածել իրենց քաղաքացիությունը գլոբալ կապիտալի, ներդրումների, մարդկային հոսքերի կենտրոնի, հենվելով անվտանգության, կրթության, թվային տնտեսության եւ Եվրամիության անդամակցության վրա։ Հայաստանը նույնպես ունի եզակի առավելություն, աշխարհասփյուր ավելի քան 7-8 միլիոնանոց սփյուռք, որը ցանկացած պահի կարող է վերածվել երկրի զարգացման ամենախոշոր ռեսուրսի։ Վիզաների ազատականացումը, Եվրամիության անդամակցության հեռանկարը, ուժեղացված կրթական եւ առողջապահական համակարգերը, բարձր վարձատրությամբ աշխատատեղերի ստեղծումը, թափանցիկ հարկային համակարգը կարող են կտրուկ փոխել իրավիճակը։ Երբ Հայաստանում անվտանգ է ու կանխատեսելի, իսկ ապրելը արժանապատիվ, Հայաստանը դառնում է ոչ միայն հայրենիք, այլև հուսալի պայմանագիր, իսկ քաղաքացու անձնագիրը շարժունակության, կարիերայի եւ ներդրումային վստահության փաստաթուղթ։ Եթե Հայաստանը շարունակի խորացնել Եվրամիության հետ ինտեգրումը, բարձրացնել կյանքի որակը եւ ստեղծել հավասար հնարավորություններ, այդ դեպքում մարդիկ ոչ թե կհրաժարվեն քաղաքացիությունից, այլ հերթեր կկանգնեն այն ստանալու համար։ Սփյուռք ունեցող մեր ժողովուրդը հենց այս պահին ունի պատմական հնարավորություն իր քաղաքացիությունը դարձնելու համաշխարհային արժույթ։